Հարգելի գործընկերներ, դուրը փակենք երևի, հա? Նախորոք դուք տեղեկացված եք այսօր աշխատանքային մեր քննարկման բովանդակության և օրակարգի մասին. Այս հետպատերազմյան շրջանում միշտ քննարկվել են պատերազմից հետո մեր զինվորականության, զինծառայողների, սոցիալական ծրագրերի մասին և վերջին քննարկումներից հետո ազգային ժողովում պատգամավորների և հասարակական կազմակերպության ներկայացուցիչների հետ միջակայքից այսօր կազմակերպել այս քննարկումը և հրավիրել այն ծառայության ղեկավար կազմը, որոնք իրականացնում են այն փաթեթները, այն ծրագրերը, որոնք առաջվում են 44 օրյա պատերազմի սոցիալական ծրագրերի և դրանց ամբողջականությանը։ Այսօր դուք կլսեք զեկույց, որը կներկայացնեմ։ Ես ներկայացնեմ մեր հյուրերը պաշտոնական նախարարությունից, ովքեր են, որպեսզի հարցեր տալուց դուք իմանաք։ Գնդապետ Ալեքսանդր Ավետիսյանին շատերը ճանաչում եք, եթե չեք ճանաչում, ճանաչեք։ Բոլորը, այնքան ուրախ եմ։ Աշխեն Սավթալյանին ես կուզեի հատուկ ներկայացնել, որտեղ Աշխենը նոր հաստատել ավագ լեյտենանտի կոչում, բայց պաշտպանության նախարարության ծրագրերի մեջ վաղուց ընդգրկված էր, և անցյալ տարի ես արդեն Աշխենին նկատել էի, թե ինչ խորությամբ է կարողանում ծրագրերի մեջ ընդգրկվի և աշխատանքային լուրջ առաջընթաց ապահովի։ Աշխեն ջան, քո մուտքը ազգային ժողովի քննարկման ես շնորհավորում եմ, և ուրախ եմ, որ այս քննարկումներին ես նորից տեսակ ես, որ կարծում եմ շատ օգտակար կլինի։ Արմեն Նազարյանը գնդապետ, այս պահին էլ Արմեն ջան, քեզ ճանաչում են, Ավետիսյանին ճանաչում են, պարոն Նազարյանը ամեն օր, ամեն օրյա օնլայն ռեժիմով և ոչ օնլայն ռեժիմով միշտ կանգնացա մեր վիրավոր զինվորուների, մահացածների, ընտանիքների, ասեն թիմնա, որը առանց դրա մենք կունենայինք այնպիսի լարվածության օջախ, իսկ իրենց աշխատանքի արդյունքը նաև, որ բոլորը հասկանում են, թե հետպատերազմյան շրջանում ինչպես պետք է վերաբերվել բանակին, բանակի հոգսերին, կարիքներին և մեր զինվորականությանը, որոնք իրենց ամբողջությամբ նվիրել են պատերազմին, անկախ նրանից մենք հաղթել ենք, թե պարտվել ենք։ Այսօր, եթե պարտվել ենք, վաղ անպայման մեր միասնականությամբ գնալու ենք դեպի հաղթանակ։ Պետք է պարզապես մեր հաղթանակները մենք սրբորեն պահենք և միշտ չթուլանանք և ապահովենք այս առաջընթացը։ Եվ այս ծրագրերը շատ կարևոր է, մենք ինչքանով ենք մասնակից, ամբողջությամբ, դա մերն է, ամեն մի մահացածը դա մեր ընտանիքն է, թե ոչ, ամեն մի վիրավորվածը կամ կոմայի մեջ գտնվող զինվորը, դա մեր ընտանիքի անդամն է, մեր յուրաքանչյուրիս։ Եվ այդ մոտեցումն է, որ մեզ կտանի խնդիրների լուծման։ Եթե այսօր մենք ունենք հիվանդանոցներում փրկելու մեկ հնարավորություն կյանք, անկախ դրամական միջոցների ծավալից մեծությունից, մենք այդ խնդիրը պետք է լուծենք, որտեղ գումար միշտ կարելի է գտնել, բայց կյանքը վերադարձնել այլևս հնարավոր չի լինելու։ Եվ գնդապետ Նազարյանը վերջին մեր քննարկման ժամանակ աստղիկում մեր կողքներ, ընդեղ ունենք երկու զինվոր, որոնց համար, կյանքի համար, մեր բժիշկները արդեն երկու ամսից ավել, հա, պայքարը տանում են և արձանագրել են նաև բժշկական, հա, հաջողություններ, ռեանիմացիայում այնպիսի հաջողություններ կան արձանագրված, որ կարող են միայն մենք ասենք, կարող են դա տեսնենք Գերմանիայում կամ առաջատար հաջողությունների արձանագրած պետություններում։ Այսօրվա քննարկման կարևորությունը նաև նրանում է, որ շատ-շատերը չգիտեն այս ծրագրերից օգտվելու հնարավորությունները, այսինքն կան ծրագրեր, ծրագրերը իրականացվում են, բայց շատերը սկսած բյուրոկրատական այդ ամբողջ մեխանիզմների մեջ խճճվում են, և այսօր մեր քննարկման նաև բուն նպատակներից մեկն էլ դա է, որ պարոն Ավետիսյանը կներկայացնի, թե ինչ է արված, ինչ թվերի հետ գործ ունենք, ինչքան ճշտումներ ունենք, որտեղ առաջին անգամ դուք կլսեք այս պահի դրությամբ լիազոր մարմնի կողմից հնչեցված թվեր, և դա մեր գիծն է, որի շուրջ մենք պետք է մեր աշխատանքները տեսնենք և հրանկարը տեսնենք և չթողենք որևէ շահարկման հնարավորություն։ Չդարձնենք, հա,
որտեղ ամեն մի զոհը ավելացնելը դա կներեք անթույլատրելի է։ Եթե ունենք 3500 հաստատված զոհ, պետք է խոսենք 3500 զոհի մասին, չասենք 5000, 10000 եւ այլն։ Դրանք կյանքեր են, դրանք հազարներով կամ բաներով, դա հատերով են հաշվում։ Մեկ կյանք, մեկ վիրավոր։ Փրկել մեկ կյանք, մեկ վիրավորի շարք վերադարձնել։ Ունենք, ասեն, մասնագիտացած բուժ հաստատություններ, զինվորի վերականգնման կենտրոն, որը ֆանտաստիկ մեծ աշխատանք կատարում այս պահին էլ։ Վարամշան, եթե չեմ սխալվում, 3000-ից ավել մեր վիրավորված զինծառայողներ վերականգնողական կենտրոնում, հա՞, այս պահին։ Պատկերացրեք, ինչ ծավալների հետ գործ ունենք։ Պետք է գնահատենք նաև այնտեղի անձնակազմի կատարած աշխատանքը, որոշ մասին որևէ մեկը չի թմբկարում, չէ՞, կինոներ չեն հանում, մարդիկ գլուխները կախ, որտեվ դա է ամենամեծ արժեքը, ամեն մեկ իր գործը անում է, դրա հետևում քաղաքական առանցք չկառուցելով։ Դրանք նկարահանումների համար չեն, դրանք ով փրկում է մեկ կյանք, փրկում է աշխարհը, այդ սկզբունքով շարժում են մեր համարյա բոլոր բուժի մեկ, ինչի համարյա, բոլորը, չկա այդպիսի բուժ հաստատություն, որ ամբողջ նվիրումով պատերազմի առաջի պահից մինչև այս պահը ընդգրկված չլինի։ Նաև մեր զինվորականություն։ Կլինեն բազմաթիվ հարցեր, եղեք անկաշկանդ։ Այս հարցերի լուսաբանումը շատ կարևոր է, որպեսզի շատ դեպքերում ես նայում եմ նաև լրատվական ընկերությունների հետաքրությունը և շատ դեպքերում կարող է նաև օնլայն ռեժիմով լինեն այս հաղորդումներ տակ։ Դրանք շատ կարևոր են, որտեվ պարոն Ավդիսյանի զեկույցը կհետաքրի, հարցեր կլինեն, կտանք, կպարզաբանենք և մեր անելիքները վերջնամ ասում կորոշենք ազգային ժողով այս հարթակը ծառայեցնելու անհրաժեշտությունը, թե կամ միշտ պատրաստ ենք ծառայեցնել։ Եթե մեր մասնակցությունը տարբեր տեղերում անհրաժեշտ է, որպեսզի բանակ իրեն այս խնդրի շրջանակներում միայնակ չզգա, և ընդհանրապես բանակը երբեք պետք է իրան միայնակ չզգա։ Բանակի մուտքերը փակել չի կարելի։ Բանակը հետ պատերազմյան շրջանում պետք է արագ ոտքի կանգնի։ Արագ ոտքի կանգնելու համար մեր նպատակները պետք է մեկտեղ ենք։ Ես այդպես եմ մտածում, այդպես մտածում եմ բոլորը, կարծում եմ, ովքեր ուզում են, որ մեր երկիրը լինի անվտանգ, պաշտպանված, և մեր տարածքները չբաժանենք Սյունիք, Հյուսիս, Հարավ։ Մենք միասնական Հայաստանի Հանրապետություն ենք, և անվտանգությունը միասնական է բոլոր տիրույթներում։ Ես ներածական իմ խոսքից ասեմ, որ հրավիրված են նաև հասարակական կազմակերպության ներկայացուցիչներ, ազգային ժողովի պատգամավորներ են այստեղ, սոցիալական առողջապահության հանձնաժողովի նախագահը, ազգային ժողովի պատգամավորներ կլինեն էլի մարդիկ, որ մի քիչ ուշացումով կմիանան, բայց ես ուզում եմ ձայն տամ գնդապետ Ալեքսանդր Ավետիսյանին և սկսենք մեր աշխատանքը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Քոչարյան, այս համատեղ նախաձեռնության համար։